Արև ցեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արեմեդյան Հայաստանեն։ Ազնավուր հիմնադրամը շուրջ 105 տոննա օգնություն կդրամատրե Արցախյան պատերազմի ընդուժացներուն։ Ադրբեջանը բռնություն հիրարած եւ խոշտանգած է հայ ռազմակերիներուն։ Ալիևի այցերը Բաքվի հայատյաց եւ միլիտարիստական քաղաքականության վկայությունն են։ Իրանի հայկական Սրբովանես եկեղեցի լուսանգարը Wiki Loves Monuments մրցույթի հաղթող։ Հայաստանը ներկայացուցել է զբոսաշրջային ներուժը Ռուսաստանի Տաշնության ամենախոշոր զբոսաշրջային ցուցահանդեսին։ Այսօր Վարդուհի Վարդերեսյանի ծննդյան օրն է։ Արևմտյան Հայաստանի աղրենանքին մեջ ժողանակային անփարենպաս պայմաններու պատճառով աղրը գարս մայրուղին փագ է փոխադրամիջոցներու համար, իսկ ճանապարհային ցյունամակրման խումբերը կշարունակեն իրենց անխափան աշխատանքը։ Վանի Չալդրան Քավարի ճանապարհին իջած խումբ արջեր վախի մթնոլորտ առաջացուցած են։ Արջերու խումբը երեկոյան հայտնվել է Չալդրան Քավարի աշխամուտ լուսամասի մոտակայքին սնունդ գտնելու համար։ Բադահական անցորդին հաջող վեր է հեռախոսով ֆիքսել 4 արջերուն, որոնք որոշ ժամանակ յետքերացել են տարածքեն։ Մալատիայի գաստրոնոմիական Սպասաշրջության և Քովասի ասոցիացիայի կողմը, որը ստեղծվել է քաղաքի սպասաշրջությունը ու սնունդի մշակույթը խթանելու համար, մարտի 19-21-ը կանցկացվի Ձիրանի ձայկներու փարադոն։ Ազնավոր հիմնադրամը ընդունել է շուրջ 105 տոննա մարդասիրական օգնություն Արցախյան երկրորդ պատերազմի ընդուժած բնակչության համար։ Այս մասին գայտնի հիմնադրամի մամուլի ծառայությունը։ Օգնության այս նորախմբականակը եւս Հայաստան ուղարկել է Ֆրանսիայի Հանրապետության արտաքին գործերու նախարարության ճգնաժամային աջակցության գետրոնի աջակցությամբ։ Օգնության այս խմբականակը կներառի բժշկական բարականեր, մասնավորապես ֆունկցիոնալ բժշկական մահճակալներ, ինչպես նաև հագուստ ու հիգենայի բարականեր։ Այս մոբիլիզացիան հնարավոր դարձրել ավելի քան 50 գազմագերբություններու եւ 100 նվիրատումներու միասնության, համերաշխության ու քրտնաջան աշխատանքի շնորհիվ գծվի հաղորդակրության մեջ։ Գդեգացվի, որ ընդհանուր առմամբ իր հումանիտար ծրագրի շոշանակներուն ազնավոր հիմնադրամի եւ վերջինս շուրջ համախմբված կորձընկեր գազմագերբություններու միջոցով Ֆրանսիայի եւ Շվեյցարիայի մեջ գտնվող 19 ընդունման գետերուն մեջ հավաքագրվել է ավելի քան 175 տոննա մարդասիրական օգնություն։ Ադրբեջանական ուժերը բռնության ենթարկել են 2020 թվականի Արցախյան ռազմական գործողություններու հետևանքով քերության մեջ հայտնված հայ ռազմական քերիներուն։ Անոնց խոշտանգումներու ենթարկելով, ինչպես քերևարելու բահին, այնպես էլ տեղափոխելու կամ քնչական մեգուսարաններուն մեջ պահելու ժամանակ։ Ինչպես հաղորդել Արմեն Պրեսը, այս մասին գծվի միջազգային իրավապաշտպան Human Rights Watch գազմագերբության հայտարարության մեջ։ Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի դնորեն Հյու Ուիլյամսը նշաձեց ձերբակալված հայ զինվորականներու նկատմամբ թաժան վերապերմունքը, ինչպես նաև խոշտանգումները նող գալի են ու կհամարվին պատերազմական հանցագործություն։ Անընդգծել է, որ նման օրինակ պատերազմական հանցանքները պետք է անհապաղ պատասխանատվության ենթարկվին։ Գազմագերբությունը զրուցած է նաև 4 նախկին ռազմակերիներու հետ, որոնք մանրամասն նկարագրել են իրենց և այլ ռազմակերիներու նկատմամբ վատ վերաբերմունքի դրսևորումները։ Բացարձակ անհարգալի վերաբերմունք ցուցաբերելով Ադրբեջանը Արցախյան հակամարտության դևական ղարքավորմանը ուղված շարունակական չանկերու նկատմամբ Ադրբեջանի նախագահ Համալիևը իր դիկնոջ Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մերիբան Ալիևայի եւ այլ բարձրաստիճան պաշտոնադարանցեր ուղեկցությամբ այցելել է Արցախի Հանրապետության օկուպացված Հադրութի շրջան։ Այս մասին գծվի Արցախի արտաքին գործոս նախարարության հայտարարության մեջ։ Օկուպացված տարածքերուն մեջ գտնվելու ժամանակ նախագահ Ալիևը անցամբ հանձնարարել է իրեն ուղեկցող պաշտոնյաներուն։ Միջնադարյան հայկական արձանագրությունները օկուպացված դարաստերուն մեջ գտնվող եկեղեցիներու և հուշարձաններու բադերեն։ Նման պաշտոնական այցերը Ադրբեջանի հայատյաց ու ռազմատենչ քաղաքականության, ինչպես նաև հետաքաձրակիրներու մարմնավորումն են։ Արցախի հանրապետությունը բազմիցս տեղեկացուցել է միջազգային հանրությանը Ադրբեջանի կողմէ պետական մակարդակով իրականացվող մշակութային ահապեկչության, անոր ռազմական օկուպացիայի դակ գտնվող դարածներուն մեջ հայկական մշակութային ժառանգության ոչնչացման, ցեղասպանական ձավալաբաշտական քաղաքականության գոպտակույն առաջմղման մասին։ Այդ ցեղասպան քաղաքականությունը հանցագործություն է մարդկության թեմ, միջազգային նորմերու Տաշնակիրներու, փանացևերու եւ համացայնակիրներու գոբիտ խախտում է եւ սպառնալիք ողջ քաղաքագիրտ աշխարհի համար։ Գոչ կնենք համապատասխան միջազգային գազմագերբություններուն ցերնարգել բոլոր անհրաժեշտ միջոցները, կանխելու հայկական մշակութային ժառանգության ոչնչացումն ու դադարելու Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Անկորդությունը անդարբերությունը կարող են անգախ հանդեսելի հետևանքներ ունենալ։ Իրանի մեջ գտնվող հայկական Սուրբ Հովանես եկեղեցի Ֆարզին Իզատուս տարի լուսանգարը ճանաչվել է Wiki Loves Monuments լուսանգարչական մրցույթի հաղթող։ Այս հիանալի պատկերը ծե ժյուրի անդամներեն մեկը այս տարվա մրցույթին առաջին տեղը գրաված Իրանի Սուրբ Հովանես եկեղեցիի նկարի վերաբերյալ գահայտն է Wikimedia-ն։ Ֆարզին Իզատուս տարը, որ ծածեր է այս պահը ցյունապուկեն մեկ օր անց, և այն ուղարկել է Wiki Loves Monuments-ին։
Սուրբ Հովհաննեսի եկեղեցին 5-րդ տարի կամ 6-րդ տարի հայ կաթոլիկ եկեղեցի է Իրանի Շապեստար շրջանի Սոհրոլ քաղաքին մեջ։ Այն վերակառուցվել է 1840 թվականին Սամսոն Մագինցևի կողմէ եկեղեցիի հին հիմքի վրա։ Մոսկվայի մեջ մարտի 16-18 կայացած Միթ Մոսկո զբոսաշրջային ցուցահանդեսին Հայաստանը երկար թաթարի հետ կրկին ներկայացուցած է իր զբոսաշրջային ներուժը։ Արմեն Պրեսին այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ Հայաստանի ցուցահանդեսին մասնակցել են 20 զբոսաշրջային ընկերություններ։ Ռուսաստանի և ԱԲՀ երկիրներու ամենախոշոր զբոսաշրջային ցուցահանդեսին մասնակցել է 1500 գազմագերբություն, 229 երկիր է, այդ թիվին նաև Հայաստանը մեկ միասնական դաղավարով։ Ավելի վաղ մարտի 9-ին 12-ը զբոսաշրջության կոմիտեն 21 զբոսաշրջային ընկերություններու հետ համատեղ առցանցեվաչափով մասնակցել է ITB Berlin միջազգային ամենախոշոր ցուցահանդեսներեն մեկուն։ Վարդուհի Վարդերեսյանը ծնած է 1928 թվականի մարտի 19-ին Ռոմանիո մայրաքաղաք Բուխարեստի մեջ, թերասան, թատերագետ Գևորգ Աբաջյանի գինն է։ 1946 թվականին տեղափոխվել է Հայաստան։ Առաջին փեմելը եղած է Նուբարաշենի ինքնակորս թատրոնին մեջ։ 1947 թվականին ընդունվել է Լենինականի դրամատիկական թատրոնի գիծը ստուդիա և նույն թվականին խաղցել է թատրոնի փեմին։ 1958 թվականին տեղափոխվել է Երևանի Սունդուկյանի անվան թատրոն։ Գերդերը բազմաթիվ թերեր թատրոնն են ներս Շիրվազանթեի Բադվի համար որպես Մարգարիտ, Չեխովի Բալենու Այքի, Ռանևսկայա, Թյուրենմատի Ձերդիկնոջ Այցը, Կլերի Ցախնասյան, Սարոյանի Իմ սիրտը լեռներում է, Ջոնի, Շանթի Հին աստվածներ, Իշխանուհի և այլն։ Խաղցերը նաև Արեմը Դահայի թերեր, Բաղդասար Աղբար, Անուշ և այլն։ Նկարահանվել է Բադվի համար, Մոր սիրտը, Ճանապարհ թեպի Գրգես, Հայրիկ, Գարինե և այլ ֆիլմերու մեջ։ Հայաստանի ազգային ռադիոյի Ոսկե ֆոնդին ունի ավելի քան 100 ձայնագրություն։ 1958 թվականին ան նկարահանվել է հերուստաներկայացումներու մեջ, ի դեպ եղել է առաջին հերուստաներկայացման թերասանուհի։ 1985 թվականին հրավիրվել է Սուրյո Հալեբ քաղաքի Աթամյան թատրոն, ուր արժանացել է Ոսկե աշխանշանի։ Ստացել է բազմաթիվ պետական բարձրակույն բադվոքիրներ, մրցանակներ, շնորհակալաքիրներ։ 1965 թվականին արժանացել է ՀԽՍՀ, 1988 թվականին ԽՍՀՄ ժողովրդական թերասանի կոչման։ 1995 թվականին բարգևադրվել է Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի շքանշանով, 2001 թվականին Երևանի բադվավոր քաղաքացիի կոչումով, 2013 թվականին Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանով, թաղված է Կոմիտասի անվան Պանթեոնի դարածքին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Զարթոնք անսամբլ «Էս գիշեր աշնան գիշերը» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։